Մայր տաճարում շինարարական աշխատանքներն այս պահին հիմնականում սալահատակի վերանորոգման ուղղությամբ են ընթանում։ Ավելի քան 3500 քառակուսի մետր տարածք է ընդգրկում տաճարի դրսի սալահատակը։ Վերջին անգամ նորոգվել է 1950-ականներին, ամբողջությամբ երեսպատվել է բազմերանգ 40 սանտիմետրանոց քառակուսի տուֆով։ Սկզբում որոշվել է վերաօգտագործել հին հատակի քարերը, բայց ապա մոնտաժման աշխատանքների ժամանակ պարզ է դարձել, որ հիմքի հետ կապված խնդիրներ կան։ Նախկինում հատակը շարել են առանց բետոնային հիմքի, դրա պատճառով անձրևաջրերն անարգել ներս են թափանցել։ Հիմքի բացակայության պատճառով հին քարերը ապամոնտաժման ժամանակ փշրվում էին և հնարավոր չէր դրանք նորից կիրառել շարվածքում, ասում են շինարար ճարտարապետները։ Սալահատակի լրացուցիչ ամրությունն ու երկարակեցությունը ապահովելու համար ամուր հիմք է ստեղծվել շարվածքի տակ։ 15 սանտիմետր հաստությամբ խճաքարային տոպանված շերտի վրա բազալտոպլաստիկ ցանց է գործվել։ Հետո ցեմենտ-բետոնային համահարթեցված հիմքի վրա շարվել են քարերը։ Ի դեպ, ի տարբերություն մետաղական ամրանների, բազալտոպլաստիկ ցանցերը կոռոզիայի չեն ենթարկվում։ Հատակի ջրահեռացման հարցը նախկինում դրենաժային եղանակով է լուծվել, որը ժամանակի ընթացքում քայքայվել է։ Հիմա բնական թեքություններով են ապահովել ջրահեռացումը։ Նոր սալահատակը 3 տեսակի քարով է շարվում՝ բազալտով, գրանիտով և սև կարմիր դարչնագույն տուֆով։ Նախորդի համեմատ քարերն ավելի մեծ են՝ 60-120 ուղանկյուն կտրվածք և 20 սանտիմետր հաստություն ունեն, նախկին 10-15-ի փոխարեն։ Գրանիտն օգտագործվելու է տաճարի անկյունային հատվածներում։ Այն ավելի անջրանցիկ քար է և գունային առումով ներդաշնակ է տաճարի հիմքի քարերի գույնի հետ։ Գրանիտով կպատվի նաև վեհարանից տաճար ընկած ճեմուղու հատվածը, իսկ տուֆի գույների ընտրությունը պայմանավորված է տաճարի արտաքին ոչ կանոնավոր շարվածքում հանդիպող գույներով, հատակի քարերի գույները համընկնում են տաճարի պատերի գույների հետ։ Նոր սալահատակն ավելի երկար կյանք կունենա, բացի այդ, կպաշտպանի տաճարի հիմքերը անձրևաջրերից։ Ավարտին քարե գորգ հիշեցնող գեղեցիկ, հիմնական շինությանն ու հարակից միջավայրին համապատասխան սալահատակ կունենանք, վստահեցնում են ճարտարապետները։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տովանյան, Եկեղեցական Կյանք։